Հարցս ուղղված է վարչապետին, այն ինձ հանձնարարել է Ալիանսը, մեր կուսակցությունը, և ուզում եմ հատուկ նշել, որ մենք չունենք առնչություն 17 կուսակցությունների հետ, առավել ևս չունենք առնչություն միասնական թեկնածուի հետ, բայց մենք ընդդիմություն ենք, շատ հստակ և կոնկրետ, և ես ուզում եմ այսօր ամենաեական քննարկումը կոնկրետացնել, որպես ընդդիմություն, որպես ժողովրդի կողքին կանգնած, ինչպես միշտ, մենք ևս պահանջում ենք վարչապետի ու կառավարության հրաժարականը։ Կոնկրետացնում եմ հետևյալ կերպ, բերել եմ այսօր ինձ հետ սպիտակ թուղթ, դիմումի թերթ, այն վարչապետին փոխանցելու հրաժարականի դիմում գրելու համար, քանի որ սա հարց ու պատասխան է, ես ստիպված եմ ձևակերպել հարցս որպես, ասելիքս որպես հարց, հետևաբար հարց, երբ եք գրելու այդ հրաժարականը, շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գրիչի մասով զգուշ եղեք, պարոն Ուրիխանյան։ Շնորհակալ եմ, պարոն Ուրիխանյան, հարցի համար։ Ես էլի ուզում եմ ձեզ և մեզ բոլորիս կոչ անել, որ մենք միջոցը չխառնենք նպատակին, որովհետև օրինակ հրաժարականը ոչ թե նպատակ է, այլ միջոց, և հետևաբար պետք է հասկանանք, թե ինչ նպատակ ունենք մեր առաջ և ինչ խնդիր ենք ուզում լուծել։ Ես ուզում եմ հստակ արձանագրել, որ հրաժարական տալու կամ չտալու միջոցով ունեմ այլոց շարքում մի շատ կարևոր խնդիր, որի մասին էլի պիտի ընդգծեմ, որ խոսել եմ ապրիլի 9-ին հաջորդած իմ առաջին ուղերձում, որտեղ ասել եմ, որ ներողություն նոյեմբերին, որտեղ ասել եմ, թե ինչ խնդիրներ կան առաջկայում լուծելու Հայաստանի ներքին կայունությունն ու անվտանգությունը ապահովել է, երկրորդը Հայաստանի և Արցախի շուրջ անվտանգությունը ապահովել է, և երրորդը երաշխավորել է, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդը շարունակելու է մնալ իշխանության տեր։ Ես եթե նկատեցիք նախորդ հարցերի մի պատասխան, այդ գիծը նորից զարգացրի, որովհետև պահանջել հրաժարական կառավարության և վարչապետի, որին ընտրել է ժողովուրդը, կարելի է այդպիսի բան անել, թե չի կարելի։ Իհարկե կարելի է, բայց ես կարծում եմ, որ տարօրինակ է, որ այդպիսով ձևավորված կառավարության հրաժարականի կոնտեքստում քննարկվում է ոչ թե արտահերթ ընտրություններ անցկացնելու պահանջ, այլ քննարկվում է ժողովրդի տված իշխանությունը, կներեք, ժողովրդի հետ որևէ կապ չունեցող սուբյեկտների հանձնելու հարցը։ Բա այդ իշխանության տիրոջը մենք ինչ պատասխան ենք տալու։ Մենք պատասխան ունենք, մենք չենք իշխանության տերը, իշխանության տերը ժողովուրդն է, և իմ խնդրանքն ու կոչնը, որ ձեր հարցի պատասխանը դիտարկեք այս համատեքստում և միջոցը չխառնենք նպատակի հետ։ Ես կարծում եմ, որ շատ պարզ եմ արտահայտվել և շարունակում եմ պարզ արտահայտվել այդ թեմայով, և էլի ուզում եմ ասել նաև ձեզ, դուք որպես քաղաքական ուժ, խորհրդարանական ուժ չեք, բայց դուք ներկայացված եք խորհրդարանում, և եթե հարցադրումը, այս հարցադրումը հետաքրքիր է, մենք պատրաստ ենք այդ հարցադրումը քննարկել խորհրդարանական ուժերի հետ, այն արձանագրումով, որ մենք այսօր հստակ արձանագրեցինք, որ այն ուժերը, ովքեր պահանջում են ըստ էության իրենց տալ իշխանությունը, այդ ուժերը չունեն այդպիսի պահանջ կամ առաջարկ անելու որևէ լեգիտիմություն։ Շնորհակալ եմ։
Արձագանք պարոն Երխանյան։ Ես իհարկե համաձայն եմ ակսիոմատիկ ճշմարտության հետ, որ ժողովուրդը այո պիտի որոշի եւ առհասարակ ինչ է լինելու, ինչպես եւ ովքեր, բայց երբ։ Երբ։ Ինչ է երբ։ Երբ ապա։ Եկեք նպատակը ձևակերպենք։ Եկեք նպատակը ձևակերպենք, հետո քննարկենք դրան հասնելու միջոցը։ Այսինքն էլի եմ ասում, նպատակը եթե մենք ունենք, օրինակ պարզվի, որ ունենք կոնսենսուս խորհրդանում, որ չի կարելի թույլ տալ, որ ժողովրդին պատկանող իշխանությունը հայտնվի ընտրակեղծարարների ձեռքում, դա կլինի կոնկրետ խոսակցություն և ինչ է պետք անել դրա համար։ Այո, շատ ճիշտ նշվեց, պետք է զինված հնարավոր խմբերին զինաթափել, ինչը արվում է և կարվի։ Պետք է ապահովել ազատ կամարտահայտման համար բոլոր անհրաժեշտ պայմանները, ինչը կապահովի։ Եվ վերջո պետք է նաև գնահատել քաղաքական իրադրությունը և դրանից բխող գործողություն անել։ Սա է իմ պատասխանը, շնորհակալություն։